Իմ ազգին, իմ հայրենիքին։ Ներքին Չարբախում սա նման միակ այգին է։ Ավելի քան 1 տարի տևած զբոսայգու կառուցապատման աշխատանքներն ավարտվել են օրեր առաջ։ Ներքին Չարբախում ընդհանրապես այգի չենք ունեցել, բնականաբար անհրաժեշտությունը շատ մեծ էր։ Այստեղ եւ մանկապարտեզ, եւ դպրոց հարակից տարածքում են գտնվում, ուստի ամենալավ հատվածը նպատակահարմար էր գտնում հենց այստեղ կառուցվելը։ Փոքրիկները հյուրընկալել են մուլտֆիլմերի իրենց սիրելի հերոսներին։ Խաղային եւ երեխաների համար նախատեսված մարզասարքերին խոստանում են խնամքով վերաբերվել, որ երկար ծառայի։ Ես այս այգին կխաղամ ու կպահպանեմ։ Երեխաներից ոչ պակաս նոր զբոսայգին ուրախացրել է նաև ծնողներին, վերջապես հանգստի և զբոսանքի վայր ունեն։ Գեղեցիկ այգի, եկեղեցու մոտ, շատ գեղեցիկ ամեն ինչ ստացվել։ Աբրահամի համար օրը նշանավորվում է երկու առիթով, այսօր նաև պրոֆեսիոնալ բռնցքամարտիկի հոր ծնունդն է։ Հունիսի 1-ին համ երեխաների տոնին նվեր, համ էլ իմ հայրիկին նվեր, որ իմ ծնողներն էլ ստեղով ման գան, ասեն ինչ լավ երեխա ենք բերել, որ մեր ժողովրդին պիտանի բան արեց։ Սա միակ նվերը չի։